Հայաստանում աշխատավորների իրավունքները պաշտպանված են։ Չգիտեմ։ Կան աշխատանքներ, որոնք առանց վարչության աշխատողներ աշխատացնում են աշխատող իրենց պետերը աշխատացնում են շաբաթ օրը, կիրակ օրը ավելի շատ երկար ու չեն վճարում դրա համար։ Ճիշտ ասած շտապով էլ էլ թույլ տակ։ Կներեք, դուք կներեք։ Կարծում եմ, այո։ Դուք։ Ես նույնպես։ Ինչու եք այդպես կարծում։ Դե նոր իրականության մեջ կարծում եմ, որ պաշտպանված են։ Հայաստանում աշխատավորների իրավունքները պաշտպանված են։ Չեմ կարող ասեմ, այնտեղ սաղից կուրսը չեմ որ ասեմ։ Ես աշխատանքս չեմ կորցրել ամենայն դեպս։ Եկեք այսօր ես չխոսեմ, հա։ Բայց այսօր մայիսի 1-ն է, հենց այդ հարցը։ Դե ես հին մարդ եմ, ես այդ աշխատավորության տոները շատ հարգում ու սիրում եմ։ Հա։ Աշխատավորների իրավունքները պաշտպանված են։ Ես չգիտեմ։ Բավարարը ես չեմ աշխատում, թոշակառու եմ, չգիտեմ։ Բայց դուք վստահ եմ ծանոթ հարազատ կունենակով աշխատում, հա։ Չէ, իմ մոտ կողքի սաղ թոշակառուներ են։ Տատիկս, քիսուրես, սաղ թոշակառուն։ Աշխատող մարդկանց իրավունքները Հայաստանում պաշտպանված են, թե իմ կարծիքով ոչ։ Եթե պաշտպանված եղնեին, այս վիրուսի դրության օրոք մարդկանց աշխատավարձները քան որ տունն են գտնում, պահպանված կլինեին ինչ-որ չափով կոնե։ Ու իմ կարծիքով պետության կողմից, որովհետև պետությունն է հայտարարել արտակարգ դրությունը։ Գիտեք ինչն է խնդիրը, որ աշխատատեղերը շատ քիչ է։ Մարդիկ, այսինքն այն կառույցները, որոնք որ աշխատատեղերը ներգրավում, ավելի շատ իրանք են որոշում աշխատակիցը ոնց լինի։ Չես ուզում քիչ աշխատավարձը դուրս հարի ուրիշ մարդ կաշխատի։ Կոնկուրենցիայի հարցն է, կոնկուրենցիա չկա, ոնց պարտադրում են, տենց էլ լինում է։ Հայաստանում ինչ եք կարծում, աշխատավորների իրավունքները պաշտպանված են։ Ոչ։ Ինչու եք տենց։ Մեկը ես իմ մասին եմ խոսում։ Գրանցված աշխատող չեմ, ոչ մի սոս նպաստել, ոչ մի բան, մենք չստացանք, փորձում ենք մենք մեր ուժերով ընկերներից, հարազատներից, բարեկամներից, ասենք, մի բան վերցնենք, հետո վերադարձնելով յոլա ենք, մինչև տենանք ինչա գալիս մեր երկրի գլխին։ Հայաստանում աշխատավորների իրավունքները պաշտպանված են։ Ինձ թվում է, որ այդ ճանապարհին դեռ շատ քայլեր կա անելու։ Չէ, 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 արի մոտ դես, արի։ Չէ, ղար։ Հա, Վիլյամ։ Այդ ճանապարհին շատ քայլեր կա անելու եւ կարծում եմ, որ իհարկե այդ մշակույթը դեռ պետքա զարգանա։ Աշխատավորների, դա ճիշտն ասած, դժվարանում եմ պատասխանել։ Հավանաբար երևի հավանականության 80%-ը պահպանվում է, էլի։